Ողջույն, սիրելի բարեկամ։ Երկու աշակերտները ցանկանում են ամենալավ տեղերում բազմել։ Մի օր Հիսուսին մոտեցան աշակերտներից երկուսը, Հակոբոս եւ Հովհաննես եղբայրները, եւ ասացին. «Վարդապետ, ուզում ենք, որ մեզ համար շնորհ անես այն, ինչ որ քեզնից պիտի խնդրենք»։ Հիսուսը նրանց հարցրեց. «Ի՞նչ եք ուզում ինձնից, որ անեմ ձեզ համար»։ Նրանք ասացին. «Որ քո փառքի մեջ նստենք, մեկս քո աջ կողմում, իսկ մյուսս ձախ կողմում»։ Երբ մյուս 10 աշակերտներն այս լսեցին, սկսեցին նրանց վրա բարկանալ։ Այդժամ Հիսուսը նրանց կանչեց եւ ասաց. «Գիտեք, որ հեթանոսների մեջ իշխանավոր համարվածները տիրում են նրանց, եւ մեծամեծներն իշխում են նրանց վրա։ Ձեր մեջ այդպես չպետք է լինի, այլ ձեզնից ով ուզենա մեծ լինել, ձեր սպասավորը պիտի լինի, եւ ձեզնից ով ուզենա առաջինը լինել, բոլորի ծառան պիտի լինի, որովհետեւ ես ինքս չեկա ծառայություն ընդունելու, այլ ծառայելու եւ իմ կյանքը նրանց համար տալու»։